Ինչ եք նվիրել Հիսուսին նրա ծննդյան օրը։ Երբ հավիրված ենք լինում տարեդարձի, մտածում ենք ինչ նվեր անենք, որ այդ մարդուն դուր գա։ Անում ենք այնպես, որ մեր տված նվերը ամենալավը լինի։ Իսկ որ նվերն է, որ դուր կգա Հիսուսին, որ նվերն է, որ ընդունելի է նրա կողմից։ Սուրբ գրքից մեջ բերենք երկու խոսք, որտեղ կտեսնենք, թե ինչն է ընդունելի Աստծո կողմից։ Ինչպես Դավիթ թագավորն է Սաղմոսում ասում, Աստծուն ընդունելի զոհը դա կոտրված հոգին է, խոնար եւ բեկված սիրտը։ Երկրորդ բանը, որ կարդում ենք, ասում է ամեն բանից առաջ աղոթք արեք։ Գոհություն հայտնեք բոլոր մարդկանց համար, իշխանավորների համար, թագավորների համար, որպեսզի խաղաղ կյանք ունենաք։ Սա է ընդունելի մեր փրկիչ Աստծո առաջ։ Ուրեմն եկեք որպես նվեր խոնարհվենք Աստծո առաջ եւ աղոթենք։ Սա է ընդունելի նվերը մեր փրկչին։ Դա է մեր նվերը Աստծուն, խոնարհ սիրտ ունենալը եւ աղոթելը։ Եվ իհարկե Աստծուն նվեր անելով մենք ենք օրհնվում։ Աստված ոչ մի բանի կարիք չունի, այդ նվերները ուզում է, որ մեզ լավ լինի, որովհետև շատ է սիրում մեզ։